կաբերենք ստեղծում արդեն շրջանների հետ դպրոցներում այստեղ երրորդ դպրոցի հետ առաջի դպրոցի հետ Որոն գյուղի հետ եւ սա ընդդայնելու ենք դրիվ մշակված կարող ենք ներկայացնել ունենք ծրագրեր հեշտական պարամունքների համար եւ բավականին խանդավառություն ես չէի սպասում պարզապես ես քննությունների ընթացքն է խանգարում է ուրեմն լավագույն դասախոսների ծամբյոնի վարիշներից են մասնակցում այդ միության խորհրդի մեջ են ընդգրկված խորհրդատուն է օրինակ Խաչատրյան Մարետյան հարաբերություն ճանաչված բանասեր փիլիսոփայության ամբիոնի վարիչ Հարոյան Հայկը զբաղվում է նարեկացիով փիլիսոփայական առումով եւ այլն այստեղ մեր դասախոսներից եւ ակտիվ եւ ստեղծագործող ուսանողներ միջոցառումը բովանդակալի է եւ կարծում եմ որ հետաքրքիր շարունակություն կունենա այդ միջոցառումների շարքը որոնք նախատեսվում են դրանք ստերության ստեղծելու են մեր ինստիտուտում մի այնպիսի մթնոլորտ միջավայր որը կարող է նպաստել ապագայում մեր ուսանողների միջից շնորհալի ստեղծագործելու ընդունակ ուժեր հայտնաբերելու մեր այս միջոցառումների շարքի նշանակությունը կարծում եմ դրանում է լինելու որովհետև ինչպես պատմությունն է մասնավորապես հայ գրականության պատմությունն է ցույց տալիս մեր մեծերը ըստ էության հասունացել եւ իրենց ստեղծագործական ընդունակությունները լավագույն կարողությունները դրսևորել են այն միջավայրի շնորհիվ նաեւ որտեղ իրենք հայտնվել են ասենք օրինակ Պարուի Սևակը եթե մնար Չանախչում նա չէր դառնա այն Պարուի Սևակը որին մենք բոլորս լավ գիտենք նա սորեց Երևանի պետական համալսարանում ապա Մոսկվայում եւ այդ ամենը նպաստեցին որ նրա միտքը հասունանար մտահոգություն լայնվեր մեր ինստիտուտն էլ ըստ էության կարծում եմ կնպաստի մեր բուհում սովորողների մտահոգությունը ընդարձակելուն այսօր միջոցառումը այդպիսի ուրեմն շնորհալի ապագա շնորհալի ուսանողների ի հայտ բերելու
կործին է նպաստելու։